Շնորհակալ եմ Սիվիկ Էմլի արտադրամիջոց Դավիթ Լևոնյան։ Պարոն վարչապետ, արտաքին գործերի նախարարը նշել է, որ Հայաստանում ակտիվորեն քննարկվում է ԵՄ-ին անդամակցության գաղափարը եւ հայ ժողովուրդը ունի եվրոպական ձգտումներ։ Ինչ հեռանկարներ եք տեսնում այդ առումով եւ որքանով է իշխանությունը ցանկանում, որպեսզի առաջիկա տարիների ընթացքում Հայաստանը դառնա ԵՄ անդամ։ Եվ երկրորդ հարցը, պարոն վարչապետ, Ադրբեջանի նախագահի հետ վերջին հանդիպումը ըստ ձեզ ինչ կարևոր արդյունք է տվել բանակցային գործընթացին եւ արդյոք բարձրացրել եք այս հարցը, թե ինչու Ալիևը չի ճանաչում Հայաստանի տարածքային ամբողջականությունը, նշելով հենց 29,800 քառակուսի կիլոմետրը, ինչպես դուք եք արել Ադրբեջանի դեպքում։ Գիտեք, ես հիմա նախ եկեք գոնե այսօր բանակցությունների սենյակում տեղի ունեցածի մասին ես շատ փակագծեր չբացեմ, որովհետև այնպես չի, որ բանակցային սենյակում մտնելորդը այդպես մի շատ պոզիտիվ է և նման մեկնաբանությունները իրենք կարող են եղած հնարավոր կամ պոզիտիվի պոտենցիալներ նվազեցնել։ Բայց կոնտեքստային ես ձեզ մի քանի բան կասեմ, որի հետ կապված առիթ իմիջայլոց չեմ ունեցել նաև այդ թեմայով խոսելու։ Անցյալ շրջանի մի դրվագի մասին խոսեմ, որ վերաբերվում է 29,800 քառակուսի կիլոմետրի։ Երբ որ բանակցությունների ընթացքում խոսք գնաց այն մասին, որ պետք է ճանաչել միմյանց տարածքային ամբողջականությունը, և մեզ համար, օրինակ Ադրբեջանի հայտարարությունների մեջ դուք նկատել եք, որ Ադրբեջանն ասում է, մենք Հայաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչում ենք և տարածքային պահանջներ չունենք։ Բայց ինչի է շարունակվում այդ խոսակցությունը։ Մի պարզ պատճառով և Բրյուսելի, քանի որ դա անցած տարվա խոսակցությունը, Բրյուսելի բանակցային սենյակում այդ հարց ծագեց և իսկ ինչ նկատի ունի Ադրբեջանը Հայաստանի տարածքային ամբողջականություն ասելով։ Իսկ ինչ նկատի ունի Հայաստանը Ադրբեջանի տարածքային ամբողջականություն ասելով։ Եվ այս խոսակցության ընթացքում է, որ խոսակցությունը զարգացավ դեպի այն կետը, որ երևի ես նույնիսկ չեմ հիշի ու մոտ ծագեց այդ միտքը, որ երևի օրինակ կան օբյեկտիվ տվյալներ և պետք է հղում անել այդ տվյալների վրա, մասնավորապես տարածքի տվյալի վրա։ Հիմա բնականաբար, երբ որ կա այդ կոնկրետ իրադրությունը, ու գաղափարը կարծես թե ընդհանուր առմամբ դիտարկելի էր և քննարկելի էր, ու մենք ասցինք, հա, շատ լավ, բայց մի ռոպե, ինչ թիվ, չէ, հետո պատկերացնում եք, չէ, այդ իրադրության լարումը, որ մեկ է պետք է կողմերը ասեն, հա, ուրեմն մեր երկրի տարածքը այսքանը, և այնտեղ առաջացավ գաղափար, որ եկեք ուրեմը հետո, որ դուրս գանք, հայտարարենք այն թիվը, որը ֆիքսված է խորհրդային հանրագիտարանների վերջին հրատարակության մեջ։ Ես առաջին գործողությունը, որ արեցի այդ սենյակից դուրս գալուց հետո, երբ որ արդեն հյուրանոցում էինք, կապվեցի մեր գործընկերների հետ, ասացի, որ խորհրդային վերջին հանրագիտարաններից նկարեք Հայաստանի և Ադրբեջանի այդ տվյալները, դիտղոսաթերթ կա, չէ՞, նկարեք և ուղարկեք։ Չնայած ես այդ թիվը հիշում էի, 29,800 քառակուսի կիլոմետր։ Եվ Եվրամիության խորհրդի նախագահը այդ տվյալները այնպես փոխանցվեցին Եվրամիության խորհրդի նախագահին, և նա այդ թվերը հրապարակեց, որից հետո ես վերադարձա և նաև այդ թիվը հրապարակեցի։ Հետո և մենք ավելի մանրամասն դիտարկեցինք,
Եվ տեսանք, որ հանրագիտանում ուրիշ թվեր էլ կա։ Եվ Տիտոսին գրած է 29,800, հետո պարզվեց, որ դա կլորացրած թիվը։ Եվ տեքստի մեջ կա ուրիշ թիվ 29,743 կիլոմետր, հետո այդ թվում ադրբեջանական կողմը մեր ուշադրությունը հրավիրեց այն փաստի վրա, որ Հայաստանի պետական մարմինների կայքերում, մի շարք պետական մարմինների կայքերում, ընդ որում ուզում եմ հիմա ձեզ ասել, որ ես հետո ստուգել եմ, այդ տվյալը այնտեղ եղել է, ասենք, տասնյակ տարիներ, ասենք ես հիմա չեմ կարող ասել 96-ից, 98-ից 2000, չնայած եթե պետք լինի, այդ էլ կարող ենք ճշտել, որտեղ Հայաստանի Հանրապետության տարածք նշած է 29,743, հիմա կներեք էլի, հիմա չստացվի նոր պատմություն դառնա, ուրիշ թիվա գրած, 29,800-ից պակաս։ Հետո պարզվեց, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, երբ որ իր հողային հաշվեկշիռը ժամանակ առ ժամանակ հաստատում է, այնտեղ էլ գրված է այդ մյուս թիվը, որի նկատմամբ 29,800 կիլոմետրը կլորացրած թիվը։ Այս և նույնն է վերաբերվում Ադրբեջանին, որովհետև կա տիտղոսային թիվ և կա ավելի պարզաբանված թիվ։ Եվ նաև այս հարցի շուրջ քննարկումների պատճառով էր, այս երկու թվերի պատճառով էր, որ նաև որոշակի լարումներ առաջացան։ Կամ այդ լարումների շուրջ փոխադարձաբար ինչ-որ տենց շատ խորը կասկածներ առաջացան և այլն, և այդպես շարունակ։ Ես այն չեմ ասում, որովհետև կան իրադրություններ, ես հասկանում եմ, որ մենք խոսում ենք, և տեսնում եմ, որ հանրությունը զգում է, որ այդ խոսակցության մեջ ինչ-որ մի բան այն չի, բայց ոնց որ չգիտի, ինչ է այն չի, այսինքն այն տպավորությունը, և ես ձեզ մի բան ասեմ, ես երբ որ նաև ընդդիմադիր իմ քաղաքական գործունեությունից, դա գիտեմ, ես միշտ հիշում եմ այն ժամանակները մեր ընդդիմադիր, երբ որ ես մեր գործընկերներին ասում եմ, որ եթե մենք գնանք ամենահեռու գյուղը, Հայաստանի Հանրապետության ամենահեռու, և այդ գյուղի ամենավատ կրթություն ունեցող, ամենաքիչ տեղեկացված մարդու հետ խոսենք, և իրան որևէ հարցում լիարժեք ճշմարտությունը չասենք, ինքը ռեակցիա չի տա, չի հասկանա, չի հակաճառի, չի հակադրվի, բայց ինքը իրա ներսում կասի սրանք ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի բան այն չէ են ասում, կամ կիսատ էին ասում, կամ խափում են, կամ ու ես ուզում եմ ասել, որ այդ սկզբունքով ենք մենք նաև քաղաքական գործունեություն ծավալել, և հիմա պրոբլեմը այն է, որ միշտ և բոլոր դեպքերում չի, որ այդ բոլոր անկյունները հնարավոր է լինում բացել, զուտ բանի, որովհետև այսինք արտաքին աշխարհի հետ գործունը, ոչ թե այդ մարդուց ինչ-որ բան կա թաքցնելու, այլ հասկանում եք, բաներ կա, որ ասվի իրենք վատ միջազգային և դիվանագիտական հետևանքներ են ունենա։ Հետևաբար, դուք ուղակի հիշեցիք այդ թիվը, ես էլ հիշեցի, որ անընդհատ այս թեմայի մասին տենց էլ առիթը եղել, որ ես խոսեմ, ուղակի առիթը օգտագործեցի, ենթադրում եմ, դա ձեր հարցի հետ մեծ հաշվով կապ էլ չուներ, հարցն էլ ոնց կապ ուներ, հա, հարցի հետ։ Չէ, բայց մոռացա էլ, չէ, հա։ Հիմա հետ կապված։ Եմա հետ կապված։ Տեսեք, ես Եվրոպական խորհրդանում ելույթ ունենալիս արեցի հայտարարություն, որ մենք պատրաստ ենք Եվրամիության լինել այնքան մոտիկ, ինչքան Եվրամիությունը հնարավոր կհամարի։ Սա ասվել է, և հիմա մենք պետք է հասկանանք Եվրամիությունը ինչքան հնարավոր կհամարի։ Եվ դրանից հետո անենք հետևություններ, բայց նաև սա
կարևոր է նաև թե Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ինչքան հնարավոր կհամարի։ Բայց այս փուլում մենք տեսնում ենք պրոցեսը այսպես, որ մեր Եվրամիության հետ մեր հարաբերությունները շատ ակտիվ են, եւ հիմա լավ է, որ մենք չենք ասում, Եվրամիությունն է ասում, որ Հայաստանի եւ Եվրամիության հարաբերությունները երբեք այսքան խորը եւ ամուր չեն եղել։ Եվ ես հույս ունեմ, որ առաջիկայում մենք կունենանք մի քանի որոշումներ, որոնք կլինեն դրա արտահայտություն, այդ ուժեղ հարաբերությունների արտահայտությունը, չնայած պիտի ասեմ, այնպես չի, որ մինչև հիմա այդ արտահայտությունները մենք չենք ունեցել կամ այս պահին չունենք։ Ուղղակի կարծում եմ, որ հարաբերությունները զարգանում են եւ ինքը նոր դրսեւորումներ եւ արտահայտություններ պետք է ունենա։ Օրինակ, այդ արտահայտություններից մեկ կարող է լինել վիզաների ազատականացման բանակցությունների մեկնարկը Հայաստանի եւ Եվրամիության միջև։ Հաջորդ թեմաներից մեկ կարող է լինել առևտրային արտոնյալ պայմանների տրամադրումը Հայաստանում արտադրված ապրանքներին եւ Հայաստանի տնտեսական կապերի խորացման ուղղությամբ։ Հաջորդ արտահայտությունը կարող է լինել անվտանգության ոլորտում մեր համագործակցության եւ հարաբերությունների խորացումը նաեւ Հայաստանում Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության կարողությունների մեծացումը եւ նաեւ Եվրամիության դիտորդների մանդատի երկարաձգումը, երկու տարի է այս պահին գործող մանդատը, ասենք եւս երկու տարով այդ մանդատը երկարաձգելու մասին որոշումը եւ այսպես շարունակ։ Այսինքն մենք ունենք շատ լայն օրակարգ եւ մենք պատրաստ ենք այդ օրակարգը ընդլայնել եւ խորացնել եւ այսպես այս պահին արդեն բավարարը ասված է նոր բան չասելու համար։